Դերս, գնումա որ գոլ համարները ապնում էր սիրած, են են տենումա ինչ աղպել, ծաղխվել ապել. Իսին հիրը զենքնիրի համանինարը. Ապը ճշտվել այդ համանները ումա պատկանում, վլա Մալևսյատյանին. Բխստեն ծուրախարած. Արով այս մաշնի ռոլին դու ես նստում վրեշ, մարդկանց վախեցած աշկերը դու ես վայլում վրեշ. Ապը չէ վսյոտըքի քո խոսամ նա չիշտ կարմի, առալավ է ես դրայտիշ խոսամ այա. Բենիք հետք սպասիտի նա միչ մոմենդա հետո բան կանինք. Ախպերս դու թող հետո կտեն ասել իչ մոմենդա. Բենիք